ԽՍՀՄ ժողովրդական արտիստ Ալլա Պուգաչովան Ռուսաստանի կենսաթոշակային հիմնադրամից ամսական ստանում է մոտ 50,000 ռուբլի։ Այս մասին հայտնում են Life.ru-ն, հղում անելով Ալլա Բորիսովնայի պրոդյուսեր Ելենա Չուպրակովային։ Ալլա Պուգաչովան իր կենսաթոշակը չի վերցնում, նա այն փոխանցում է հաշմանդամություն ունեցող երկրպագուին, հայտնել է վերջինս։ Հիշեցնենք, որ Ալլա Պուգաչովան 73 տարեկան է։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։